Նայեք, այսօր շատ խորհրդանշական օր է, որովհետև այսօր օրացույցով երեխաների պաշտպանության օրն է։ Բայց այսօր նաև մի օր է, երբ ծնվել է փոքրիկ վախկոտ մի չմարդ։ Ես ցավով եմ սա նշում, բայց քանի որ մենք հիմա կառավարության շենքի մոտ ենք կանգնած, մեր երթին նաև մասնակցում են 44-օրյա պատերազմի բազմաթիվ զոհերի երեխաներ, նաև քույրեր եւ պայրներ, կանայք, եւ մենք իրականությունից փախչել չենք կարող, եւ պետք է նաեւ այդ իրականությունը բարձրաձայնենք ու այլևս թույլ չտանք, որպեսզի կրկնվի այդ ողբերգությունը։ Եվ ես ուզում եմ շեշտել, որ այդ փոքրիկ վախկոտ չմարդի ծնվելու պատճառով հազարավոր երեխաներ չծնվեցին, հազարավոր երեխաներ գործացան, հազարավոր երիտասարդներ այդպես էլ ծնող չդարձան, որովհետև նրանց դարձրեցին դավադիր պատերազմի զոհեր, հազարավոր ծնողներ չդարձան տատիկներ, պապիկներ եւ չկարողացան վայելել թորնիկ ունենալու բերկրանքը։ Այդ փոքրիկ վախկոտ չմարթի վայրակ ավտոշարասյան պատճառով նաեւ զոհ գնաց ապագա մայրը Սոնան եւ նրա ծնված երեխան։ Իդեպ շատ ցավալի զուգադիպությամբ այսօր նաեւ Սոնայի ծննդյան տարեդարձն է։ Եվ պատավատապետության այդ կեղծ ղեկավարը նույնիսկ կանգ չառավ օգնություն ցուցաբերելու, որովհետև վախեցած է, որովհետև փախնում է, որովհետև շատ լավ գիտի, թե ինչ աղետ է բերել երկրի գլխին, որովհետև շատ լավ գիտի, թե ինչ դատաստան է նրան սպասելու, վախթ է ուշ։ Այդ փոքրիկ վախկոտ չմարթը կործանեց Հայաստանի եւ Արցախի երեխաների անցյալը, պղծում է ապագան եւ ուզում է ավերել նաեւ ներկան։ Մենք այդ մարդու ձեռքը պետք է բռնենք։ Մենք այդ արյունարբու մարդու ձեռքը պետք է բռնենք, որովհետև նա միայն աղետ եւ ավեր է բերում մեր ժողովրդի գլխին։ Եվ քանի այդ մարդը նստած է իր աթոռին, Հայաստանին միայն աղետ եւ ավեր է սպասվելու, ցավոք սրտի։ Ատիկին Մանուկյան, եթե անդրադառնանք շարժմանը, չեք կարծում, որ փակուղի է արդեն շարժումը մտնել, կա նաեւ այսպիսի տեսակետներ հատկապես իշխանության կողմից։ Նայեք, ես մանավանդ այս օրով իրոք չէի ուզենա շարժման անելիքների եւ հետագա գործողությունների մասին խոսել, փակուղին չափազանցրած է եւ նաեւ որոշ իշխանական մամուլի կողմից այսպես մանիպուլյացիոն գործողությունների արդյունք է։ Խնդիրներ կան, այո, որոշակի եզրահանգումներ մենք էլ պետք է անենք, մենք էլ վերափոխումներ պետք է անենք, բայց մենք տեսնում ենք, որ օր-օրի այս շարժումը ավելի մարդաշատ է դառնում, ավելի թափ է հավաքում, իսկ ճիշտ, ավելի ճիշտ աշխատանք կատարելու դեպքում անպայման բերելու է հաղթանակի։ Մնում է, որ այդ ճիշտ լուծումները եւ ճիշտ աշխատանքը մենք գտնենք, մենք ինքներս վերլուծենք եւ ի վերջո տանենք հաղթանակի, որովհետեւ գիտեք, սա իրոք իշխանության համար պայքար չէ, սա իրոք հայրենիք ունենալու համար է։ Եվ եթե դուք ասում եք, որ շարժումը մարելու է, ես հասկանում եմ, որ մենք գնում ենք Հայաստանի կործանման ուղությամբ։ Ես այդ ուղությամբ չեմ գնալու, ես պայքարելու եմ միջև վերջ, միջև իմ ուժերի ներածին չափով, եւ համոզված եմ, որ հրապարակում գտնվող մեր երթերին մասնակցող այդ բազմահազար քաղաքացիները նույն վճռականությամբ են տրամադրված։ Իսկ կառավարության մոտ այսացյան ինչ-որ խորհրդանիշներ ինչ էի փոխանցում դուք։ Միանշանակ, որովհետև ես արդեն ասացի, որ մեր երթին տեսավ, թե որքան փոքրիկներ էին մասնակցում, նշեցի նաև, որ կային նաև զոհերի երեխաներ, քույրեր, եղբայրներ, եւ այստեղ մենք եկել էինք փոխանցելու, որ մենք պայքարելու ենք այդ երեխաներին անվտանգ եւ արժանապատիվ հայրենիք փոխանցելու համար, որովհետեւ մենք պարտավոր ենք դա անել։ Մենք պարտավոր ենք մեր երեխաներին փոխանցել առանց Նիկոլ Հայաստան։ Շնորհակալ եմ։